Գորիս ռայոնի սոպոլ արբոս մոսախլոբ ուգ ոտխիցելի է սայրիգրացիո սիստամիս մոծ ասրիրեպա սիտխով սարձխավից ալիրոմելից մոսախլոբիստույս սասիցոցխլով նիշնոլոբիսա որիատասրվածլիս արբիստոդան սոպելս աղարմի Հիտում ունդա գագույք էտոն սարձխավի ծալի, առույց շարշան գասկդա ռաղացա ուդա էրտիկացի վիղացա մեծարվիցի ապրի ալա հայրշույթ, իմի շեմ դիկ ծավիտնեն դա ծավիտնեն, էխլակի դեվ դադիյան սուլ գատխու էբեն, Գեղոնև կացուրատիս է, մուատրի էլ է ծադին մեզ։ Հատո, բձանև այգ է, թի։ Հայրարի բձանև։ Ավամաշիր այդ։ Այլ ասաց գեղովունև։ Այլ այդ մավոր, աչ եմ սակմես ոգ է։ Հոմիս մին է ջիգարով, ամիս գարդարի, ռամդեն սուպելի